փողոցներով որ երթևեկում ես, փոսեր են, որոնք սենց խորը նայես, Կալիֆոռնիան կերևա կես մետր խորությամբ։ Եւ առաջին անգամ մեր քաղաքում, որ հանրապետության առաջին անգամ մեր քաղաքում բեռնատար մեքենայի տակ ասֆալտը քանդվել, բեռնատարը Աղվանում ընկել էր փոսի մեջ, սենց բան երբեք չի եղել։ Եւ երկրորդ մասը դրանից բխող ֆինանսական սև խոռոչը։ Ես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքային նախարարից փորձեցի հասկանամ 700 կիլոմետր ճանապարհը, որը կառուցվել, վերանորոգվել է։ Դուք կարծեմ հասկանում եք, որ ճանապարհը կիլոմետրով չեն չափում, դա պարզ անազնվություն է, որովհետև Կոմիտասի պողոտան մի լայնություն ունի, Կոմիտասի պողոտան հատող Գյուլբենկյան փողոցը շատ ավելի փոքր, բայց ամեն դեպքում փորձել եմ հասկանամ այդ վերանորոգումներից քանիսն է նոր վերանորոգում, լավ, կամ այդ փողոցը 5 տարվա ընթացքում չի վերանորոգվել։ Իսկ քանիսն է, որ վերանորոգում ես, հետո մի հատ էլ ես վերանորոգում, հետո մի հատ էլ ես վերանորոգում, եւ այդտեղ հարց առաջանում, որ կա շուագրգռվածություն, այնքան վատ վերանորոգել, որ անընդհատ վերանորոգես։